Բարև բոլորին, ձեզ հետ Հակ Դոմինատորն է եւ այսօր բացել ենք FC Mobile-ի պակեր։ Դե գնացինք։ Առաջին պակը կբացենք այս 107 օբորանոց խաղացողին, որը մենք կարող ենք վերցնել, որտեղ մեր մոտ հերիքում են դրոշակներ։ Ու գնացինք։ Բացում ենք, ոչ շատ լավ, որ այս 107 խաղացողին մենք ունեցում ենք ու մեր կիսապաշտպանությունը գնալով ուժեղանում է։ Իսկ հաջորդ պակը կբացենք 102-ից 107 օբորանոց այս պակը ու տեսենք այստեղ ինչ կհանենք։ Բացում ենք եւ տեսնենք, նորմալ բան կտա։ Եւ Անգլիա, ՊԶ, Էվերթոն, ո՞վ է, Յոնգ։ 103 առաջին պակի համար շատ լավ էր, էսի որ բացում ենք։ Ու հիմա կբացենք արդեն հաջորդ պակը, 100-ից 107 օբորանոց այս պակը։ Տեսենք ստեից ինչ կհելնի։ Դավայ, տեսենք նորմալ մարդ կտա։ Օ, այս երկիրը չեմ հիշում։ ՊՊ, չգիտեմ ինչ թիմ, ու ով է, Կաուդրադո։ Ինքը մեզի պետք չի էս ՊՊ-ն, որովհետև մեր սաստավի մեջ չունենք։ Ու հիմա ստեից կբացենք Բելինգեմին, որտեղ նա մեզ կտա նվեր, բայց ինքը մեզ պետք չի, 102 օվրանոց էս Բելինգեմը, որտեղ ցածր է օվրը։ Հետո իրան ամեն կանենք։ Իսկ հիմա կբացենք 103-ից 107-նոց այս պակը։ Տեսնենք, ստեից նորմալ խաղացող կարանք հանենք գոնե։ Լեգենդարնի, ասենք 107-նոց այս խաղացողներից, օրինակ Զիդան կուզենայի հանեի։ Շատ կուզենայի Զիդան հանեի, կամ օրինակ հանեինք, էս Ռայի Կոստային հանեինք։ Լավ, ինչևէ, բացում ենք պակը ու տեսնենք մեզ ստեղից ինչ կտա։ Դավայ, տեսնենք, նորմալ խաղացող կտա։ Անգլիա, ՊԶ, Էվերտոն ու Յոնգ։ Էս նույն խաղացողն է տալի մեզ արդեն երկրորդ անգամ։ Ինքը մեզի պետք չի, ավելի լավ է չտա։ Իսկ հիմա կբացենք էս 93-ից կամ այսպես ասած 104-ից 107-նոց այս օվերանոց պակը ու տեսնենք, ու ստեից մեզ տալիս է 102-նոց այս օվերանոց խաղացողին։ Ինքը մեզի պետք չի, ուղղակի իրան ենք վերցնում, ուրիշ տարբերակ չունենք։ Իսկ հիմա ստեից տալիս է մեզ բեսպլատնի պակեր ու տեսնենք, բացում ենք, walkout կա ստե, Անգլիա, ՊԶ, Էվերտոն ու նորից էս նույն խաղացողն է։ Արդեն Նադա Էլեխան 3 անգամ տվեց։ Նորից ենք բացում ու տեսնենք walkout կլինի, ափսոս չկար։ Շատ ափսոս։ Կարար ենք ներել էլի walkout-ը։ Ու ստե մի հատ է բեսպլատնի ունենք պակ, բացում ենք ու տեսնենք նորմալ խաղացող կտա։ Դավայ, գնացինք, տեսնենք։ Ֆրանսիա աշկից Զիդանն է։ Ափսոս, վրատար։ Շատ ափսոս։ Լորեսին է տալի մեզ։ 101-նոց, բայց պետք չի։ Պետք չի ինքը մեզի։ Ու հիմա կբացենք 2500-նոց սամացպետանոց այս պակը։ Տեսնենք նորմալ բան կարանք հանենք ստեից։ Դավայ, տեսնենք։ Հələ բացում ենք ու տեսնենք ով է։ Վայ, գնացինք։ Այս դրոշը չգիտեմ։ CZ, Manchester United ու մեր մոտ ինքը Էվանսն է։ Ինքը մեզ նորից պետք չի։ Ու այս անգամ կբացենք նորից այս պակը ու տեսնենք ստեից կարանք նորմալ խաղացող հանենք։ Ու ստեից մեզ տալիս է 101-նոց այս խաղացողին։ Իսկ հիմա կբացենք 3000-նոց այս պակը ու տեսնենք նորմալ բան կարանք ստեից հանենք։ Դե բացում ենք, տեսնենք ինչ կտա մեզի, խնդրում ենք լավ բան տա էլի։ Վայ, բացում ենք, գոնե 107 կամ 106-նոց խաղացող։ Ու տեսնենք Անգլիա, ԼՎ ու ով է մեր մոտ։ Բարնեսն է։ Որ էս շատ լավ է։ Էսի 1000 սաբիտի համար ու լավ խաղացող էսի ես շատ ուրախացա։ Լավ բան եղավ, ու այսօր մեր պակե վիդեոյի ամենաուժեղ խաղացողին մենք հանեցինք։ Էսի շատ լավ է։ Ու իրան կտանենք արդեն մեր սաստա։ Դե ինչ ժողովուրդ ջան, մեր այսօրվա վիդեոն այսքանն էր, խնդրում եմ դնել լայքը, բաժանորդագրվել ալիքին։ Դե այսքան այսօրվա համար, ստեսություն։